Այս գծանշումներից կարելի է գուշակել Երևանի պետական բժշկական համալսարանն է։ Համավարակին բժիշկները կրեատիվ մոտեցում են ցուցաբերել, կանոնները պահպանում են ամենայն խստությամբ։ Այս արկերը հարմար են նրանով, որ էլի մարդկային կոնտակտը բացառվում է, այսինքն ինքը արագ եւ ձեռքդ կարող ես մոտեցնել ջերմաչափմանում, ինչպես նաեւ այս միջոցով ջերմաչափվում։ Ինչպես նաև ալկոգելով, այսինքն ինքը 1-3 ում է։ Հուտակումները բացառելու համար ուսանողները ներս են մտնում ու դուրս գալիս տարբեր մուտքերով։ Բուհի ամբողջ տարածք նախտահանվում է նորագույն սարքավորումներով։ Տեսնում եք, ինքը ուտրամանակ մանուշակագույն ճառագայթներ ունի, որտեղ եւ սպիրտ է, սպիրտի միջոցով է ախտահանվում, եւ նաեւ ուտրամանուշակագույն ճառագայթները թույլ են տալիս, որպեսզի բազմաթիվ ինֆեկցիաները արդեն իսկ ինքը չեզոքացնի։ Բժշկականում է լսարանների սեղանները միմյանցից հեռու են խմբերը 15 հոգանոց, իսկ եթե ուսանողը դիմակը մոռացել կամ ախտոտել է, բուհը նորը կտրամադրի։ Անգամ այս պայմաններում ապագա բժիշկները համասարան մեծ ոգևորությամբ են եկել։ Համաճարակը ավելի խթանեց իմ ընտրությունը, այսինքն ցույց տվեց Հայաստանում բժիշկների պահանջարկի մեծությունը եւ ավելի վստահ եկա համալսարան։ Ինձ համար բժշկի մասնագիտությունը ավելի վեր է մնացած մասնագիտություններից, մենք կյանք ենք տալիս մարդկանց։ Որպես բժշկական ուղղվածություն ունեցող կրթական հաստատություն, բուհը հատուկ ձևով է պատրաստված վիրուսին հակազդելու համար։ Շուշան Դանելյանը համեստորեն նշում է. «Չեմ ասի ամենա, սակայն պատրաստված ենք»։ Իզաբելա Հովանիսյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։